Երեխայի կտրած գլուխը ձեռքին փողոցում հայտնված Սևազգեսկին այսօր առավոտյան ցնցել էր ամբողջ Ռուսաստանը։ Մոսկվայի մետրոյի Օկտյոբրսկայա Պոլիա կայարանի մոտ կինը երեխայի գլուխը թափահարելով բացականչում էր Ալլահ Ակբար և սպառնում պայթեցնել ինքն իրեն։ Կնոջ հայտնվելուց հետո իրավապահները փակեցին մետրոյի կայարանի մուտքն ու ելքը։ Կինը բացականչում էր, որ ատում է դեմոկրատիան ու բոլոր ռուսաստանցիների մահն է ուզում, որ ինքը ԱԲԿ-ի չէ, բայց ավելի ուշ պարզ դարձավ, որ նրա վրա պայթուցիկ սարքեր չկան։ Իրավապահները կնոջը ձերբակալեցին առանց դիմադրության ու կորուստների։ Կնոջը ձերբակալելուց հետո իրավապահները հարակից տարածքների խանութներից ու առևտրային կենտրոններից տարհանեցին քաղաքացիներին։ Մետրոյի կայարանի հարակից տարածքում կանգնեցվել էր երթևեկությունը և սահմանափակվել մարդկանց շարժն այդ հատվածում։ Ականատեսը Դոժ հեռուստաընկերության եթերում պատմեց, որ կայարանը խուճապի մեջ էր։ Ես դուրս եկա առևտրի կենտրոնից, թեև թույլ չէին տալիս, մարդիկ վազում էին ու բղավում։ Ես տեսա, թե ինչպես է կինը քայլում մետրոյի կայարանի շուրջ, ամբողջությամբ սև էր հագած ու ձեռքին ինչ-որ բան կար։ Ես կարծում եմ երեխայի գլուխն էր։ Մինչև այդ ռուսական լրատվամիջոցները հայտնում էին, որ Մոսկվայի հյուսիս-արևմուտքում մի բնակարանում հրդեհ է բռնկվել։ Հրշեջներն արագ հանգցրել էին կրակը, բայց զոհեր եղել էին։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ զոհ ասելով լրատվամիջոցները նկատի են ունեցել գլուխը կտրած երեխայի դին։ Ռուսական հատուկ ծառայությունների հրապարակած տվյալով սպանված երեխան 4 տարեկան աղջիկ էր, Սևազգեսկինը, նրա դայակը, որը եկել էր Ուզբեկստանից ու փոքրիկի խնամքով զբաղվել էր 1.5 տարի։ Մայրը մամուլին ասել էր, որ երեխան բժշկական սխալի պատճառով ծնվել էր մանկական կաթվածով և եղել էր անկողնային հիվանդ։ Ծնողները փորձել են մանկանը բուժել Չինաստանում, գումար են հավաքել Գերմանիայում թանկ վիրահատության համար։ Ինչու է դայակն արել այդ քայլը, դեռևս անհայտ է, բայց նախնական քննության ժամանակ նա իրավապահներին հայտնել է, որ պատճառը ու դավաճանությունն է։ Որոշ լրատվամիջոցներ էլ առաջ են քաշում թմրանյութ օգտագործելու վարկածը։ Զորափարյան, ժամը լրատվական։